Բարենպաստ պայմանների պատճառով ինքնաթիռը տեղ հասավ 2 ժամ ուշացումով։ Հավերը կոլեկտիվով կազմակերպել էին կորպորատիվ երեկո։ Այ մարդ, ասեցի ձեզ գլխարկ բերեք, էս ինչ եք բերել։ Ասում են, օրերս հիմնարկության մի աշխատակից տնորենից պահանջեց բարձրացնել իր աշխատավարձը, սպառնալով, որ հակառակ դեպքում ինքը դուրս կգա աշխատանքից։ Արդյոքում տնորենը ու աշխատակիցը համաձայնության եկան։ Տնորենը աշխատավարձը չբարձրացրեց, իսկ աշխատողը գործից դուրս չեկավ։ Ձկների մոտ ճաշի ժամ էր։ Ամեն անգամ, երբ շոտլանդացիք զուգարան են գնում, կանգնում են խնդրի առաջ։ Կեր ես բանանը, ասում եմ կեր, ասենց բանան ոչ մի տեղ չես կերը, ես եմ քաղել։ Իմաստը էջը։ Կե։ Love immense.